Նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ վստահ չէ առաջիկա նախագահական ընտրությունների ազնվության մեջ, փոստով զանգվածային քվեարկության պատճառով։ Պետք է շատ զգուշ լինել փոստով քվեարկելու հարցում, դուք պետք է վստահ լինեք ընտրությունների ազնվության մեջ, բայց ես վստահ չեմ, ասել է նախագահը։ Ըստ Թրամփի, փոստով քվեարկությունը երկիրը խոցելի է դարձնում արտերկրից միջամտելու տեսանկյունից, ինչպես նաև նպաստում է քվեատուփերում մեռած հոգիների հայտնվելուն։ Ավելի վաղ Թրամփը խուսափել էր պատասխանել այն հարցին, թե պատրաստ է արդյոք ընտրություններում պարտության դեպքում խաղաղ կերպով հրաժարվել իշխանությունից։ Ավելի ուշ նա հայտարարել էր, որ կընդունի իր դեմոկրատ հակառակորդ Ջո Բայդենի հաղթանակը, եթե դա հաստատվի Գերագույն դատարանի կողմից։ Նախագահական ընտրությունները տեղի կունենան 2020 թվականի նոյեմբերի 3-ին, իդեպ բարձրաստիճան հանրապետականները հավաստիացրել են, որ կընդունեն նոյեմբերի 3-ի նախագահական ընտրությունների արդյունքները։ Նրանք այդ մասին հայտարարել են այն բանից հետո, երբ նախագահ Թրամփը սեպտեմբերի 23-ին հրաժարվել է հստակ ու դրական պատասխանել պարտվելու դեպքում լիազորությունները հաջորդ նախագահային խաղաղ եղանակով փոխանցելու մասին հարցին։ Թրամփի այդ մեկնաբանությունը մեծ աղմուկ է բարձրացրել թե հանրապետականների և թե դեմոկրատների շրջանում։ Մի խումբ հանրապետական օրենսդիրներ հայտարարել են, որ գործող նախագահի պարտության դեպքում տեղի կունենա խաղաղ իշխանափոխություն, ինչը երաշխավորում է երկրի սահմանադրությամբ։ Իսկ դեմոկրատներն ասել են, թե Թրամփը չի կարող անտեսել մարդկանց քվեները։ Նոյեմբերի 3-ի ընտրությունների հաղթողի երկնակալության հանդիսավոր արարողությունը տեղի կունենա 2021 թվականի հունվարի 20-ին, կլինի կանոնակարգված իշխանափոխություն, ինչը տեղի է ունենում ամեն 4 տարին մեկ, սկսած 1792 թվականից, Թվիթերում գրել է Սենատում հանրապետականների մեծամասնության ղեկավար Միչ Մքքանելը։ Նախագահը կընդունի ազատ և արդար ընտրությունների արդյունքները, ասել է Սպիտակ տան մամլո խոսնակը։ Կոնգրեսի ներկայացուցիչների տան խոսնակ Նենսի Փելոսին Թրամփին հասցեագրված մեկնաբանությամբ հիշեցրել է, որ Միացյալ Նահանգները դեմոկրատական պետություն է։